отрицієш шат єшкаш. Гішеру зож, амдатаж. Ум гарцарі луржа птацін, чатавін мі бабасха. У кайлеці джампас менак, джампас волору молор. У гарцарі сарін, карін, чатавін мі бабасха. Хето гатаїн змен менак, анапатон антарца. У гареці ку ануме Ісус, авазівера джермак. Сакаїн камін анапати, хентіне ман пар бернац, авазнере царів тавець, джинджець амнат макрець. Сертис вираєс гареці, ку ануме зоравор, ім теру ім пертіч Ісус. У пагеці сертис хошкум, ко ануне мінч айсур. Ես չեմ կարող մեկ օր ապրել առանց քեզ, Տեր։ Դու ես, որ միշտ խինդ ես բերում թախծոց սրտիս։ Ես չեմ կարող մեկ օր ապրել առանց քեզ, Տեր։ Դու ես, որ ինձ ուժ ես տալիս, տալիս թևեր, իմ բարի Տեր, Տերերի Տեր։ Երբ շուրթերս քեզ են կանչում, հայտնվում ես անմիջապես։ Երբ անհույս եմ, հույս ես տալիս, խավարում եմ, լույս ես տալիս, ծարավ սիրտս հագեցնում ես, սառած հոգիս ջերմացնում ես։ Այո, դու ես, որ բուժում ու կյանք ես տալիս, երբ անկած եմ, ձերքդ մեկնում, անկած տեղից, բարձրացնում ես, իմ բարի Տեր, Տերերի Տեր։ Ես չեմ կարող մեկ օր ապրել առանց քեզ, Տեր, որովհետև դու միակն ես, որ ներում ես, որովհետև դու միակն ես, մեր մեղքերից ազատում ես, դու միակն ես, սրբում, մաքրում, նորոգում ես, իմ բարի Տեր։ Շնորհակալ եմ, իմ բարի Տեր, Տերերի Տեր, մեր կյանքի լույս, մեր կյանքի հույս, Աստծո որդի, աշքաների, աշքա Հիսուս։ Հավատում եմ իմ ապագային, քանզի արդար իմ ճանապարը։ Հուսաբեք սիրտս, որ ծով էր վշտով, աստված դարմանեց լուսաշով լույսով։
ամենաարդար աստվածը զորեղ նոր ուժ պարգևեց, ճախրելու թևեր, հրկիզեց սիրտս հրով բոցեղեն, ասաց, թող ապրի զավակս նոր է, ասաց, որ բավ է ինչքան տարապեց, ասաց, անմեղ է ու շատ է խապվել, ասաց, անփորձ է, տվեց փորձություն, որ վատը լավից տարբեր է մի սկույն, ասաց, անուժ է, տվեց քաջություն, որ ուժեղ լինեմ և լինեմ տոկում, թող փառավորվի անունդ Հիսուս, ով Աստծո որդի զորավորին տեր, ծնկի եմ իջնում քո առաջ հիմա, երկրպագում ու մեծարում եմ քեզ, դու արժանի ես գովաբանության, փառ ու պատիվ քեզ, հուր ու հավիտյան,